2023 թվականը մեր երկրի համար բուրըն աշխատանքային տարի էր, ամբողջ տարին եւ ունեցանք ձեռքբերումներ եւ ունեցանք որոշակի վատ արդյունքներ, կորուստներ ունեցանք նաեւ, սակայն ցանկանում եմ, որ այս տարի, երբ մենք արդեն մուտք պետքա գործենք 2024 թվական, լինի ավելի հույսով, հավատով համախմբված, ջանքերով համախմբված եւ նաեւ հավատով ու հույսով համախմբված տարի լինի։ Եւ սովորաբար տարեվերջին եւ տարեմուտին բոլորս ամփոփում ենք մեր մեջ անցող տարին եւ սկսում ենք պլանավորել հաջորդ տարին, թե ինչպես ենք անցկացնելու եւ ինչ ձեռքբերումներ ենք ունենալու։ Ես ուզում եմ ցանկանալ եւ ինձ եւ իմ գործընկերներին եւ մեր երկրին, մեր ժողովրդին բոլորիս բոլոր այն նպատակները, որոնք կմտածեմ, որ պետք է իրագործեն 2024 թվականին, անպայման թող իրականություն դառնա։ Եվ ուզում եմ այսքանով ամփոփելով շնորհավորել բոլորի սամանորը եւ Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ ցանկանալ հաջողակ, երջանիկ, բարեբեր եւ երազանքների կատարման տարի։